Հայաստանի մեջ ընդրություններու արդյունքները գերձելու էջը անշրջելի օրեն փակված է, ասավ Նիկոլ Փաշինյան։ Վլադիմիր Պուտին շնորհավորած է Նիկոլ Փաշինյանը Հայաստանի մեջ ընդրություններու բարեհաջող անցկացման և հաղթանակին առիթով։ Ռուսաստանը առանցքային դերակատարում ունեցավ Լեռնային Ղարաբաղի արյունահեղության թատրեցման գործին մեջ Սերգեյ Լավրով։ Ադրբեջանցի զինվորականները մահվան սպառնալիքներ հնչեցուցած են սպանացի լրագրողներու հասցեին։ Հայաստանի մեջ թրքական ծագման ապրանքներ ներմուծելու արգելքը 6 ամիսով ևս երկարացրեցավ։ Հայաստանի մեջ աշխատադեղերու թվականագի աննախադեպ բարձր ցուցանիշ արձանագրված է։ Զբոսաշրջության առանցին ոլորտներում մեջ գործունեություն իրականացնող ձեռնարկադերերը պիտի շարունակեն աջակցությունը ստանալ գործադիրեն։ Եվ օրվան կորոնայի թիվը հաստատված է հետաքրքրի հիվանդության 103 նոր թեպք, առողջացած է 82, մահացած 2 անձ։